Էն ինչի վրա ես հաստատ համոզված եմ, որ դու 100%-ով կանես, հենց այնտեղ պլանկեն մի փոքր իջացրեցիր, բայց ոչինչ։ Ես քեզ ներում եմ այսօր, որովհետև դու իսկապես առաջինն էր, դա շատ բարդ էր, ես այդ ամեն ինչը հասկանում եմ, մենք կաշխատենք։ Իսկ հիմա վերջում դու արդեն, վայ, եթե բան ունես ասելու, խնդրեմ։ Դե ասեմ, որ խորհուրդները ճիշտ են, լրիվ։ Ես ընդհանրապես շատ էի հուզվում, շատ։ Բայց նորմալ էր իմ համար, էլի։ Ինչի որ լավ էր, բայց նորմալ էր իմ համար։ Շնորհակալություն քեզ, վայ, ես ուղղակի մի բան եմ ուզում ասել, դուք երևիսի հեռուստայտող չեք տեսել, թե ինչպես է պարում գարիկը։ Դա աշխարհի 8-րդ հրաշալիքն է, ես կասեմ։ Եվ այսպես Վահե Ալեքսանդրյան, սիրելի հեռուստատեսող, եթե դուք հավանեցիք Վահե Ալեքսանդրյանին ելույթը, ապա կարող եք ուղարկել ձեր հաղորդագրությունը 01 համարի օգտին։ Ես այժմ ձեզ կհիշեցնեմ, թե ինչպես է դա կատարվում, ապա ոչ թե հիշեցնեմ, այլ կասեմ առաջին անգամ։ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի բոլոր բջջային օպերատորների բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 10-15 կարճ համարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի հերթական համարը։ Քաղաքային թվայնացված ցանցի եւ բիլային բաժանորդների համար գործում է 09000-2000 հեռախոսահամարը։ Ինչպես նաեւ Սփյուռքում գտնվող մեր հայրենակիցները եւս կարող են քվեարկել իրենց նախընտրած մասնակցի օգտին։ Ավելի մանրամասն դուք կարող եք տեղեկանալ Շանթի պաշտոնական կայքերում, որի հասցեն է shanttv.com։ Մի խոսքով քվեարկեք ձեր սիրած մասնակցի օգտին, առաջին մասնակիցը արդեն ելույթ ունեցավ, շնորհակալություն քեզ, Վահե, այժմ կարող ես արդեն գնալ, և մենք անցնում ենք առաջ։ Իսկ այժմ ելույթ կունենա երկրորդ մասնակիցը, որին բեմ կհրավիրի Գարիկ Պապոյանը։ Գարիկ Պապոյան ջան, գնաց։ Ես հիմա բեմ եմ ուզում հրավիրել մի աղջկա, ու միշտ շատ հիմա ես եմ ստեղ լարված, և այսպես դիմավոր եք իմ հպարտություններից առաջինը Սրբուհի Սարգսյան։ Девочка праздник. Սրբուհին հենց առաջի օրը աչքի ընկավ իր երգի ընդունությամբ, որովհետև կատարում էր CIA-ից Soon Will Be Found երգը։ Եվ հենց երգի ընդունությունից արդեն զգացի, որ երեխան ճաշակ ունի, ու երգի կատարումից զգացի, որ ինքը նաև ճաշակով կատարելու ունակություն ունի և տաղանդ ունի։ Միանգամից այդ պահին ես որոշեցի, որ եթե Սրբուհին ընկնի իմ խումբ, ուրեմն ես իր հետ աշխատելու եմ մինչև վերջ։ Սրբուհին նույնպես միանգամից տպավորվեց կասինգներից, նրան հիշեցի, թե նրա յուրահատկությունը, միանգամից աչքի ընկավ, թե նրա շատ գեղեցիկ լինելը, բեմից նայվելը, թե նրա վոկալային տվյալները, և կարծում եմ, որ մեծ շանսեր ունի առաջ գնալու։ Ու վերջապես բոլոր փուլերը հաղթահարելուց հետո հասել են գալը համերգի փուլը, որտեղ պետք է երգեն Գարիկ ընտրած իմ Բուրբուլիայի թորն երգը, կկոտրված սիրո մասի երգը։ Երգի բառերը տխուր են, բայց երաժշտությունը թեթև է ու շատ հաճելի երաժշտություն է, ու հասցրել եմ սիրել այդ երգը շատ, ու ինձ թվում է, որ պետք է անպայման շատ լավ ներկայանա։ Սրբուհի Սարգսյան։ To vote and tell is right.
Should have seen just what to dare and not some other lie. But you can't believe my veins now. I don't care, I have no luck. I don't miss it all the much. There's just so many things that I can touch. I'm torn, I'm all out of pace. This is how. Illusion never change into something real. When we can and can see a perfect sky in turn. You're a little late and I'm already inspiration hands on dry. That's what's going on. Nothing grind, I'm torn. I'm all out of pains. This is how I feel. I'm calm, I'm changed. Lying naked on the floor. Illusion never change into something real. Well, we can now can see you. Սերպույս Սարգսյանը ձեզ համար հենց նոր կատարեց հիանալի մի երգ Նատալիայի երգերից, լսում ենք ժյուրիի կարծիքը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Գարիկից, որ այս երգը տվեց Սերպուհուն, որ այս երգը հնչեց մեր պրոյեկտում, որտև իմ շատ ամենասիրած երգերից մեկն է այս երգը։ Մերսի։ Գարդ ու դեմ քեզ։ Եվ հաշվի առնելով իր տարիքը, պետք է ասեմ, որ շատ, չգիտեմ, ներքուստ ոնց էիր, հուզվում էիր, ինչ էիր լինում, բայց շատ հանգիստ էիր ու ես իսկապես վայելում էի քո կատարումը։ Այն մանր-մունր բաստողումների մասին չեմ խոսում, որովհետև ինձ համար դրանք էական չեն, ինձ համար կարևոր է այն տրամադրությունը, որ դու ստեղծեցիր, այդ մի քիչ գժուկային, ներջրական այդ տրամադրությունը, որ լիովին իմ վրա փոխանցվեց, ինձ փոխանցվեց, որի համար քեզ շնորհավորում եմ, ապրես և կարծում եմ, որ դու մեծ պոտենցիալ ունեցող երգչուհի ես։ Սրպուհի ջան, իսկ իմ համար իսկապես անակնկալ էր այդ քո հավաքված լինելը, այդ քո, չգիտեմ, այդ դինամիկան, որը գալիս էր ներսից, քո ներսից, դու զգում էր այդ պուլսացան, այդ ռիթմը, այդ ամեն ինչը, և իմ համար ամենակարևորը նա էր, որ դու աշխատում էիր պա պոլն է պրոգրամի, այդ հայացքից բռնած ամեն ինչից դու ընկալեցիր երկա, այդքան ճիշտ, որ կարողացար ճիշտ մատուցեիր, ճիշտ, միայն մի բան ափսոսում եմ, շատ եմ ափսոսում, որ ներքևի ռեգիստրը դեռ երևի այդքան զարգացած չի քո մոտ, և այդքան լավ հնչեղ չէր հնչում, ոնց որ վերևները քո։ Ես կուզենայի ամբողջ երկը, կամ տոնայնությունը հետո մի փոքր կփոխես, բան, որ ամբողջ երկը իսկապես լինի սենց մի գծի վրա ու ձայնդ պլոտնը, մոչնը, որ շնորհավորում եմ, շատ լավ էր, շատ լավ ելույթ էր, ապրես։ Սիրելի գործընկեր Նայրա Գյուրջինյանը էլի ռեգիստրներից կախվեց։ Ես ուզում եմ ասեմ, որ Գարիկ Պապոյանի հետ իհարկե հետախուզության դեռ չեմ գնացել, բայց երբևիցե չեմ տեսել իրան այսքան հուզված, ոնց որ
սրբու երկելու ժամանակ էր, երևի մեկի ամուսնանալու տենց կհուզվի եկեղեցում։ Սրբու ամուսնանալու։ Սրբու ամուսնանալու։ Դա ավելի շուտ կլինի երևի։ Սրբուի ջան, չեմ կասկացել կյանքում Գարիկի ճաշակի վրա, համոզված էի, որ այսպեսի խենթուկներ ենք տեսնելու, շատ զարմացա իսլանդական գլխակիտ վրա, շատ զարմացա, որ կարողացար ես բարդ երգը մատուցես ոչ թե Նատալիա Իմբրուլիայի նման, այլ քո նման, յուրովի մոտեցում էր, դուրս եկավ, որ նա զարգացավ վերջում, այսինքն այդ էներգիայի պորտկումը տեղի ունեցավ, որտև հասպասում է, որ պետք է, թորնը մի տեղից դուրս եկավ, ու դուրս եկավ, ապրես, լավ էր, դուրս եկավ, և դուրս եկավ նաև քո ազատ շարժվելը և չմտածելը, թե կողքից մարդիկ ինչ կխոսան դրա մասին, միշտ մնա այդպիսին խենթուկ, որովհետև ցավոք սրտի շատ ու շատ մեր հայ երիտասարդները ծերանում են կամ բիձայանում են 16 տարեկան հասակում։ Ես ուզում եմ, որ դու միշտ մնաս երիտասարդ և զգաս քեզ այնքան, ինչքան որ քո հոգում ես։ Ժպիտը դեմքին նա ասեց, մերսի։ Բայց տանկիստի ես դու ավելի շատ նման ասեց։ Իսլանդական։ Ուրեմն մեր խմբում սենց մի բան կան նստած ու բոլոր հետ ֆիքսել են, որ ես չեմ գովում իրենց ոչ մի անգամ, ու եթե ես եթե վատ բան չեմ ասում, այդ արդեն լավ է, տենց են նստած, ու քանի որ իմ ընկերները բոլորով կողքս նստած են, իրենք պրոֆեսիոնալ են ու իրենց կարծիքները իմ համար չափանիշ են, ամեն կարծիք, որ նոր հնչեց ու հնչեց պրոֆեսիոնալ ու բացատրականով, այդ իմ համար արդեն գովասանք էր ու հետևաբար սրբու համար գովասանք էր,